계시겠으 예민하고 자매들 세스코이네 할렐루야 어르테 아가구티온 아멘에쭈 Հայքինը կոչվածըտ, հսկայական բարարուն գետի մեջ նա կարվացավ իր վտակը առազնացնել, մակրճանական վտակը։ Սա անմորանալի օրեր էին, ես հիշում եմ այդ տանգոյի նկարահանման օրերը Գյումրիում, երբ երկու եղբայր, Գալյան և ես գիշերներ էինք լուսացնում։ Ուրախանում, զարմանում էինք Ֆրունզիկի ներկայությամբ, Ֆրունզիկի հումորով, ընդհանրապես երջանիկ էինք, ափսոս, որ պարզվեց, որ ամեն ինչ անցողական է։ Ինչ պետք է ասենք, Ալբերտին պետք է ասենք, որ լույսերի մեջ մնա, պետք է ասենք, որ դու հիրավի դարձար, Ֆրունզե Դովդասյանից, Հենրիկ Մալյանից հետո ազգային կինոյի նշանակալի երևույթներից մեկը։ Հետարքիր էր իր հետ աշխատել, իհարկե ուրիշն է, բոլորը տարբեր են, մի քիչ շատ խստոտ էր, որի մեջ լավ բան կար, այսինքն ինքը հենց մարդ էր, հումոր էր անում, բայց քեզ հիմա ինքը ջղայնացած է, չէ, ինքը այդպես էր ուղղակի, բայց հա, իհարկե հետարքիր էր հետ աշխատել, ես գոն համարյա 2-3 տարի այդ ներկայացումը խաղացինք, ու շատ հաճելի էր իր հետ խաղալ։ Սպի հները գնում են տեղը նորերը չեն գալիս, կարող են գալ, չեմ ասում, որ չեն գալ ու վերջնականապես, բայց Ալբերտ Մկրտչյանը իր տեսակի մեջ, իր գույն ուներ և իր կինոմատոգրաֆը մեզ շատ պետք էր։ Ալբերտ Մկրտչյանը ինչով էր յուրահատուկ, որ նրա ֆիլմերը սեր էին, իսկ սերը երբեք չէին անում, և հույս ունեմ, որ այդ ֆիլմերը, որ ինքը նկարել է, և որոնք ամենաժողովրդականներից են հայկական կինոյում, այդ սերը չի մոռացվի և հաճել կհնանա։ Եվ դա ասված, որպես իր վերջին ֆիլմը, որը դեռ չի ավարտված, իր աշակերտների կամ տղայի կողմից կշարունակվեն, և ունենք մեկ ֆիլմ ևս, մեկ պատկամբ ևս Ալբերտ Մկրտչյանից։ Բարեջանաբար։